Ես այսօր Հանրապետության նախագահի հետ հեռախոսազրույց եմ ունեցել։ Եվ ասել եմ, որ իմ կարծիքով ինքը պարզապես իմ ներկայացրած միջնորդությունը պետք է ստորագրի։ Եթե Հանրապետության նախագահ այդ միջնորդությունը չի ստորագրում, այսինքն ինչ, միանում է պետական հեղաշրջմանը, շատ պարզ ընտրությունը։ Եվ երկրորդ ընտրությունը հետևյալն է. Օնիկ Գասպարյանը, որին ես նշանակել եմ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, որին ես շնորել եմ գեներալ լեյտենանտի կոչում, որին ես շնորել եմ իմ միջնորդությամբ գեներալ գնդապետի կոչում, որին ես պատերազմի ընթացքում վերաբերվել եմ 100% վստահությամբ, հիմա հետահայաց հասկանում եմ, որ շատ դրվակներում այդքան էլ ճիշտ չեմ վերաբերվել, ճիշտ չեմ վարվել, որ 100%-ով վստահությամբ եմ վերաբերվել։ Օնիկ կամ Օնիկ Գասպարյան ինքը թող ուղղակի դիմում գրի, հրաժարական տա, գնա։ Այս ժողովրդին պետ չի անընդհատ ցնցումների ենթարկել, պետ չի, Օնիկ ջան, պետ չի։ Հետևյալն է, զինված ուժերը, նաև են մարդիկ, ովքեր ստորագրել են հայտարարությունը, զբաղվում են Հայաստանի սահմանների, մեր հայրենիքի սահմանների և տարածքային ամբողջականության պահպանմամբ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը հեռանում է, կամ նախագահն է ստորագրում հրամանագիրը, կամ ինքը ուղղակի հայտարարում է իր հրաժարականի մասին, որտեղ ինքը չի կարա բանակը հանի ժողովրդի դեմ, ես թույլ չեմ տալու։ Եվ քաղաքական ուժերը գալիս են խորհրդակցությունների, եկեք, ինչ, շատ լավ, ժողովուրդ պետք է խորհրդակցություններ անել,